Հարգելի բարեկամներ, հրատապ տեղեկատվություն, հայազգի նշանավոր գեներալ Ջեֆրի Հարիգյանը իսկական իրարանցում է ստեղծել Լաչինում։ Ադրբեջանի զինված ուժերը որքան էլ որ փորձել է դիմադրել եւ ինչ որ հակնդեմ գործողություններ անել, միևնույն է, չի կարողացել։ Քանզի այնինչ արել է մեր հայրենակիցը, իսկապես անսպասելի էր նույնիսկ նրա մտերիմների համար։ Ջեֆրի Հարիգյանը, ով այս պահին համարվում է ՆԱՏՕ-ի ռազմաօդային ուժերի հրամանատարը, Արցախեր մեկնել ոչ թե ի պաշտոն է, այլ որպես դիտորդ, ով կփորձեր տեղում ճանոթանալ իրավիճակին եւ փորձել անել հնարավոր ամեն բան, ինչ որ առումով օգտակար լինելու եւ իրավիճակը տեղում շտկելու համար։ Բնականաբար այս ամենին Ադրբեջանի ղեկավարությունը փորձել է ամեն կերպ խոչընդոտել, թույլ չտալով վերջինիս ժամանել Արցախ, սակայն Ջեֆրի Հարիգյանին այդուհանդերձ հաջողվել է մուտք գործել, եւ թե ինչ արել նա դրանից հետո իսկապես մեծ հիասմունքի է արժանի։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, Ջեֆրի Հարիգյանը երբ ժամանել է Արցախ, նրան են մոտեցել Ադրբեջանից, ավելի ճիշտ Բաքվից ուղարկված հատուկ պատվիրակություն, որի մեջ ներառված են եղել նաև բարձրաստիճան սպաներ գեներալի կոչումով ու դե բնականաբար քաղաքական գործիչներ։ Նրանք փորձել են խոչընդոտել Ջեֆրի Հարիգյանի եւ նրա հետ Արցախ ժամանած պատվիրակության մուտքը դեպի Լաչին, ասելով, որ սա այն հարցը չէ, որի ՆԱՏՕ-ն եւ առհասարակ այլ ուժեր կարող են խառնվել։ Հարիգյանը պատասխան ասել է, որ այստեղ է գտնվում ոչ թե որպես ՆԱՏՕ ռազմաութային ուժերի հրամանատար, այլ որպես սպա, որպես հայ, ով փորձում է տեղում ծանոթանալ իրավիճակին, հասկանալու համար իր հայրենակիցների իրավիճակը եւ անվտանգության համակարգը, քանզի ունի բավարար կասկածներ, որ Արցախում մարդիկ ենթարկվում են բռնությունների։ Գործին խառնվել Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը եւ Զաքիր Հասանովը, կապվելով ՆԱՏՕ-ի տվյալ բաժնի հետ եւ խնդրելով, որպեսի Հարիգյանին հետ կանչեն, ստացել է պատասխան, որ Հարիգյանը ի պաշտոն այդտեղ չի գտնվում եւ նրանք իրավասություն եւ որևէ իրավունք չունեն ազդելու կամ խոչընդոտելու Հարիգյանի այցելությունը աշխատանքից դուրս։ Նա այս օրերին գտնվում է Արցակուրթում եւ կարող է մեկնել այնտեղ, որտեղ որ կցանկանա։ Ինչևէ, չկարողանալով ոչ մի կերպ խոչընդոտել, նրանք իրավիճակ են ստեղծել, որը եղել է պայթյունավտանգ։ Ադրբեջանցիները դեմել են հետևյալ ստորքայլին։ Երբ Ադրբեջանի պատվիրակությունը եւ Հարիգյանը իր ընկերների հետ ներկայ է գտնվել Լաչինում, նրանք ստեղծել են այնպիսի մի իրավիճակ, որ կարծես թե հենց այդ վարկյաների դրությամբ ռազմական գործողություններ են ընթանում եւ իբրև թե այդտեղ մնալը չափազանց վտանգավոր է, ու խնդրել են Հարիգյանի, որպեսզի անհապաղ ու անմիջապես լքի տարածքը։ Սակայն ի պատասխան Հարիգյանը ասել է, որ հենց սրա համար է ինքը գտնվում այստեղ, քանզի ուներ տեղեկություններ, որ իրավիճակը այստեղ անվտանգ է, եւ ինքը եկել է Արցախ կարգավորելու եւ վտանգը բացառելու համար։ Ասել է, թե այն ծուղակը եւ իբրև թե խորամանկությունը, որ նրանք փորձել էին անել Հարիգյանի դեմ, ի վնաս ադրբեջանցիների աշխատեց։ Ջեֆրի Հարիգյանը ասել է, որ ինքը չի պատրաստվում լքել Արցախը եւ ոչ ոք իրավունք չունի նրանից պահանջել նման քայլ, քանզի ինքը հայ է, մարդ է, ով գտնվում է իր պապական հողերում։ Նշենք, որ Հարիգյանը արմատներով հենց արցախցի է, բացի այդ, մեկ անգամ չէ, որ այսպես ասած ոչ հրապարակային կերպով նա մեկնել է Լեռնային Ղարաբաղ։ Բարեկամներ, հավելենք նաև, որ Ջեֆրի Հարիգյանին հաջողվել է տեղում ծանոթանալ իրավիճակին եւ ադրբեջանցիներին սպառնալ, որ եթե նրանք առ ժամանակում չբացեն Լաչինի միջանցքը, ապա ստիպված են լինելու արդեն գործ ունենալ իր հետ որպես պաշտոնյայի։ Ու ինքը կանի ամեն բան իր կապերով հարցը արագ լուծելու համար։ Խիստ կարևոր այլ թեմայով՝ Կովկասի կայունության Էրդողանյան ոչ միարժեք ռեբուսը։
Բարեկամներ, Թուրքիայում աղետալի երկրաշարժից հետո հաճախ է հնարավոր լսել տեսակետ, թե երկրաշարժը ուժեղ հարված հասցրեց այդ երկրի քաղաքական ներուժին կամ այլ կերպ ասած Էրդողանյան հավակնոտ ու ագրեսիվ քաղաքականության ներուժին։ Այդ հանգամանքը դիտարկվում է պատահության, անշուշտ ողբերգության անմեղ զոհերի հիշատակի հանդեպ, ամենայն հարգանքով, որովհետև մարդկանցավն ու տառապանքը վեր է ցանկացած քաղաքական դիտարկումից։ Բայց դրանով հանդերձ մասշտաբային աղետն անկասկած թողնելու է, կամ արդեն թողել իր քաղաքական ազդեցությունը թե Թուրքիայի վրա, ու թե այդ երկրի արտաքին քաղաքականության, ու այստեղ կա բավականին գերակա ընկալումը, որ այն թույլատրել է հավակնոտ ու ագրեսիվ Էրդողանին, ինչը օգտակար է ռեգիոնալ կայունության համար։ Սակայն թերևս օգտակար կլինի իր ուղղությունները քննության և դիտարկման առնել նաև հակառակ ծայրից, հասկանալու համար կամ վստահ լինելու համար, թե արդյոք դա այդպես է և Էրդողանի խնդիրներն ու թուլացումը այն էլ իշխանության հարցը լուծելու փուլի շեմին օգտակար է, օրինակ Կովկասի ռեգիոնալ կայունության համար։ Ի վերջո, արդյոք Էրդողանյան Թուրքիան ուներ Կովկասյան ռեգիոնում ագրեսիվ նոր նկարտումներ և հավակնություններ, գոնե կարճաժամկետ կամ միջնաժամկետ իմաստով։ Եթե հնարավոր չէ այդ հարցին պատասխանել միարժեք ոչով, ապա առնվազն նույն կերպ համոզիչ չի հնչի միարժեք այուն։ Թուրքիան ռեգիոնալ իր հավակնությունների ռազմական բաղադրիչը գործի է դրել դեռևս 2020-ին։ Սա անկասկած է, հստակ չկա երկրորդ կարծիք, բայց մեղմ ասած քննարկելի է, թե արդյոք Անկարան ուներ նոր ռազմական ագրեսիայի հավակնություն։ Այդպիսին կարող էր լինել, եթե Անկարայի համար կասկածի տակ հայտնվեր 2020-ին արձանագրված արդյունքը։ Դա կարծես թե որևէ կերպ կասկածի տակ չեն դրել ռեգիոնալ գլխավոր գործընկերները՝ Ռուսաստանն ու Իրանը, ըստ էության ընդունելով այդ արդյունքը, հաճույքով թե ստիպված, սա այլ հարց է։ Իսկ այդ հանգամանքը նշանակում է, որ Թուրքիան ռեգիոնում դարձել է առնվազն միջնաժամկետ հեռանկարում կայունության շահառու, որը նրան թույլ կտար արդեն խաղալ համաշխարհային մեծ դիմակայության վրա, իրեն բնորոշ բարեհաջող առևտուրն անելով թե արևմուտքի, թե արևելքի, ու թե հյուսիսի և թե հարավի հետ։ Պատերազմն այդ առումով հազիվ թե օգտակար լինել Թուրքիայի համար։ Կրկնեմ, դա չի նշանակում, որ Էրդողանը դադարում է լինել հավակնոտ, ագրեսիվ կամ վտանգավոր, պարզապես փոխվում են նրա մոտիվացիաները։ Այլ հարց է, երբ նա թուլանում է և կանգնում իշխանության խնդրի առաջ, որը նրա համար կյանքի ու մահվան հարց է, առնվազն կյանքի ու ազատության։ Նրա ու նրա շրջապատի, և այստեղ առաջանում է հարց, թե որտեղ նա կփորձի գտնել այդ հարցում հուսալի և էական աջակցություն, արևմուտքում, թե արևելքում, փորձելով պայմանավորվել Ռուսաստանի, Չինաստանի և Իրանի հետ։ Եվ այստեղ Պուտինը և Չինաստանի ղեկավարը իսկապես կարող են նրան օգնել, սակայն սա հարց է, որ պետք է ժամանակի ընթացքում պարզվի։